Il ero stati donne annos apo chaparian ai sur antescu ca baron voscam vegetarian polorit kachazanot harabarakir ev hotvazakir anston mikani orurun betke esel batmagan zarkatsumner iraganatsan hayastanen nes yerp hayastani hanrabidutyan askayin jogov annakhntats orinakits vaverasus vor Ուրեմն Փարքավաճ Հայաստան Գուսակցության ղեկավար Գագի Գոլիա Ձարուկյանի անցերն մխելությունը վերցնեն եւ իր ասենք այն ինչ հանցակործություններով որ ինքը անպաստանված է ասենք թադական կորց հարուցեն դեսնենք այդ դեսանյութը Կոլ Փաշինյանը իր քաղաքական թիմով պատերազմ է հայտարարել Ծառուկյանին, Քոչարյանին, Սերժ Սարգսյանին եւ նախկին իշխանական հանցագործների ողջ խաժամուժին, որոնց թալանած փողը միասին համեմատելի է Հայաստանի տարեկան բյուջեի հետ։ Գաղտնիք չէ, որ այդ երեքը միասին ունեն այնպիսի արտաքին կապեր, քարոշչամիջոցներ եւ կամակատարների բանակ, որ փաստորեն պետություն են պետության մեջ։ Նրանք ուզած-չուզած միավորվելու են կամ արդեն միավորվել են, գործի են դնելու իրենց ողջ հանցագործներ ուժը եւ կռվելու են մինչեւ վերջ։ Նահանջելու տեղ չունեն, քանի որ փողից բացի արիան պատասխանատու են։ Եթե մենք գիտենք մարտի 1-ն ու հոկտեմբերի 27-ը, իրենք գիտեն նաեւ այն, ինչը մենք չգիտենք։ Թե Քոչարյանը, թե Սարգսյանը, թե Ծառուկյանը առ այսօր պահպանում են ողջ ֆինանսական կապիտալը եւ արտաքին ու ներքին կապերի մեծ մասը։ Ես կասկած չունեմ, որ իշխանական ողջ համակարգը լցված է իրենց կողմից կաշառված մարդկանցով, այդ թվում ամենավերևի օղակներում։ Վանեցյանի նման օրինակների մասին հավանաբար դեռ կլսենք։ Նրանք առանց աչքի թարթելու կհամագործակցեն ու հավանաբար արդեն համագործակցում են արտաքին ուժերի հետ, գիշերցերեք մտածելով, թե ինչպես տապալել Փաշինյանի իշխանությունը։ Հայաստանը նմանեցնել Անդերսահարյան Աֆրիկայի երկրներին ու նոր թափով վերսկսել նախկին թալանը։ Նիկոլ Փաշինյանը հանցագործների դեմ հակադրելու համար բացի ժողովրդի վստահությունից ոչինչ չունի եւ չի ունենալու, քանի որ դասական քաղաքական իշխանություն է։ Եթե մաֆիոզ ուժերը թեկուզ մազաչափ զգան ժողովրդի վստահության պակասը, գազանի նման, որը արյան հոտ է առել, պատառ-պատառ կանեն Փաշինյանին էլ, իշխանությունն էլ։ Հայաստանն էլ, Ղարաբաղն էլ 2018-ին ժողովուրդը հաղթել է, բայց հանցագործներին կապիտուլացիայի ենթարկելու ոչ պակաս կարևոր գործը դեռ նոր է սկսվում։ Իսկ առանց դրա Հայաստանը չի ունենա այն ապագան, որը բոլորս երազում ենք։ Ուստի քանի դեռ վերը նշված հանցագործ ուժերը ահռելի ֆինանսական տնտեսական մաֆիոզ կապեր ունեցող այդ երեք անձանց գլխավորությամբ լիովին ջախջախված չեն, Քանի դեռ Հայաստանի բանտերը լցված չեն տասնյակ ու հարյուրավոր նախկին կոռումպացված պաշտոնյաներով, քանի դեռ հարյուրավոր մարդկանց ապօրինի ունեցվածքը մինչև վերջին դրամը վերադարձված չէ, քանի դեռ նրանք այնքան փող ունեն, որ շարունակում են կերակրել հարյուրավոր թափթփուկներին, կարճ ասած, քանի դեռ կազմակերպված հանցավոր խմբերը կենթանության նշաններ են ցույց տալիս, մեզնից ամեն մեկը ամեն պատասխանատու քաղաքացի պիտի ամեն ինչով աջակցի ներկայ իշխանություններին, Ոչ պակաս կան 2018-ի ապրիլ-մայիսին էր։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի Facebook-յան էջում կարդում ենք. Համաձայն ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 108-րդ հոդվածի առաջին մասի տեղեկացնում եմ։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի կողմից ստացել եմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Կոլյայի Ծառուկյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու վերաբերյալ Եվ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Կոլյայի Ծառուկյանին ազատությունից զրկելուն համաձայնություն տալու վերաբերյալ միջնորդագրեր։ Հարցերն ընդգրկվել են հունիսի 16-ին մեկնարկող հերթական նիստերի օրակարգում։ Հարգելի հետևորդներ, ձեզ ենք ներկայացնում Բարգավաճ Հայաստան Կուսակցության պատգամավորների երթումները։ Նաիրա Զոհրաբյանի երթումը։ Ես Նաիրա Զոհրաբյանս որպես Բարգավաճ Հայաստան Կուսակցության հիմնադիր անդամներից մեկը ով իր ողջ քաղաքական ուղին անցել է Գագիկ Ծառուկյանի հետ, Ծառուկյանին խոստանում եւ վստահեցնում եմ, որ երբեւե չեմ անելու հայտարարություններ, որոնք նախապես չեն քննարկվել եւ համաձայնեցվել Ծառուկյանի հետ։ Ես երաշխավորում եւ երդվում եմ իմ միակ ամենամեծ սրբությամբ, իմ աղջկանով, որ այլևս էմոցիոնալ, արճակատման տանող եւ լարվածություն առաջացնող հայտարարություններ չեմ անելու։ Սա իմ պատվի հարցն է, որը ես որպես քաղաքական գործիչ, կին եւ մայր
Խոստանում եմ Գագիկ Ֆեռուկյանին եւ կրում պատասխանատվություն իմ յուրաքանչյուր խոսքի եւ գործի համար։ Տիգրան Ուրիխանյանի երթումը։ Ես Տիգրան Ուրիխանյանս առաջադրվում եմ Երևանի թիվ 2 ընտրատարածքում ռեյտինգային ընտրակարգով Բարգավաճ Հայաստան կուսակցության ցուցակով։ Հանձնեմ առել ապահովել 1000 քվե։ Լիարժեք գիտակցում եմ, որ հետագա ամբողջ գործունեությունս կախված է բացառապես կուսակցության ղեկավար պարոն Գագիկ Ծառուկյանի որոշումից։ Ստանձնած արդյունքը չափահովելու դեպքում հրաժարվում եմ որևէ հավակնությունից նախընտրական ցուցակում լինելու վերաբերյալ։ Պատրաստակամ եմ աշխատել թիմի կուսակցության ու հայրենիքի առաջընթացի համար անմնացոր ձևով։ Տիգրան Ուրիխանյան։ Նապոլեոն Ազիզյանի երթումը։ Պարոն Ծառուկյան, ես քեզ հավատարիմ, նվիրված եմ եւ այդպեսին կմնամ մինչև վերջ։ Կյանքում թող ոչ ոք չկասկածի, որ ձեր ցանկացած խոսք եւ ցանկություն բոլոր պարագաներում ինձ համար ընդունելի է եւ այդպես էլ կլինի, քանի դեռ ես կամ, անկախ նրանից դուք ճիշտ եք թե սխալ։ Եթե գոնե մեկ անգամ կնկատեք, որ իմ ասածը, իմ պահվածքը, իմ ասածներին չի համապատասխանում, ուրեմն ես աշխարհի ամենաանբարոյական մարդն եմ։ Սերգեյ Բագրատյանի երթումը։ Ես Սերգեյ Բագրատյանս առաջադրվելով ԲՀԿ-ի ռեյտինգային ցուցակով պարտավորվում եմ ապահովել 7000 ձայն իմ անունով։ Եթե չապահովեմ, ապա Գագիկ Ծառուկյանի պահանջի դեպքում պետք է հրաժարվեմ պատգամավորական մանդատը վերցնելուց։ Այս պայմանավորվածությունից հրաժարվողը անբարոյականի զավակ է։ Գրիգոր Քեցյանն իր Facebook-յան էջում գրում է. Գագիկ Ծառուկյանը սկզբից յուրացրել է մարդկանց ինքնությունը։ Ինքնության յուրացումը որևէ կազմակերպության կամ անհատի կողմից հանցագործություն է։ Վերնշվածը սահմանադրության առաջին գլխի 2-րդ հոդվածի եզրափակիչ տողն է։ Հոդվածը ունի եւս 2 դրույթ, որոնցից 2-ն էլ մշտապես խախտվել են ԲՀԿ-ի կողմից։ Կարդացի Բախտագիր Ձեռագիր երթմնակալության հավատարմագրերը եւ հիշեցի, թե ինչու ԲՀԿ-ն չեր ուզում ազգային ժողովում քվեարկել քրեական յենթամշակույթի դեմ մշակված օրենքին։ Պատասխանը ակնհայտ է, նրանք իրենց փոխհարաբերությունները իրենց առաջնորդի հետ սկսել են հենց որպես քրեական հեղինակության հետ։ Ով չկատարի խոստումը, նա անբարոյականի ծնունդ է։ Սա է չգրված օրենքների կախարդական ուժը, որը ի սկզբանե կոտրում է մարդու մեջ մարդը, սեփական կարծիքը եւ թողնելով նրանց մեջ միայն շամպես հավատարիմ ծառայելու պատրաստակամությունը, պարտադրվել է հավաքել ձայներ, սահմանված գնով եւ սահմանված քանակի, եթե ոչ կդառնա անբարոյականի վաստակ։ Արդյոք Գագիկ Ծառուկյանը հասկանում է իր արածի բնույթը եւ գրվածի երթման իմաստը, որը կորզելով յուրաքանչյուրից իրեն պաշտպանված ու ապահով է զգացել մեր գերհզոր արդյուծասեր սեփականատերը։ Չմանրանամ, ԲՀԿ-ի նման ակունքները եւ պատճառահետևանքային կապը տանում է այդ կուսակցության լուծարմանը, ինչքան էլ բազմահազար աշխատատեղերով կսպառնայ ու չձևանա հայոց ֆրկիչ։ Չեմ ուզում մանրազնին բացատրել, որ Նաիրա Զոհրաբյանը շտապ պետք է ցած դնի մարդու իրավունքների պաշտպանի լիազորությունները, քանզի նա ինքը իրավունքներով գրավի տակ է եւ նրա օրենսդիր եւ ստեղծարար հմտությունները գերության մեջ են։ Գագոն մնացել է դեռ 90-ականներում, իր ռասիստկաներով եւ ուզում է ժողովրդին ծառայող ու պատկանող իշխանություն փոխի։ Հեղափոխության մեջ ամբողջ հայ ազգի հույսերն են։ Սթափվեք։ Facebook-յան օգտատեր Հայկ Ստեփանյանն իր էջում գրում է. Դիտեցի ԱԱԾ-ի տեսանյութը ու փորձում եմ հասկանալ, եթե սրանք չլինեին, եթե ժամանակին երկիրը չդարձնեին լափաման, եթե լինեին բարեխիղճ մարդիկ, ովքեր սրտացավ կլինեին Հայաստանի համար, արդյոք մենք հիմա կունենայինք ծայրահեղ աղքատներ, անտուն, առանց աշխատանք քաղաքացիներ։ Էս ինչքան են կերել, էս ինչքան եք տարել, էս ինչեր եք արել, այ անխիղճներ։ Ոնց է ստացվել, որ մի երկրում իրարից մի քանի մետր հեռավորությամբ կարող են ապրել միլիարդատերերն ու հացի գումար չունեցողները։ Իսկ ամենազավեշ տալին այն է, որ հենց այդ ապորինի միլիարդներ կեղեքողը մի քանի դրամով կարողանում է խաբել նրան, ում թալանել է, ու խաբելով 1 կիլոգրամ ալյուրով ստիպում է այդ մարդկանց իրեն պաշտպանելու համար դուրս գալ փողոց, այդ մարդկանց վախեցնելով, թե կհանեմ աշխատանքից, ստիպում է հակառակվել սեփական խղճին, սեփական ժողովրդին, սեփական երկրին։ Մեր ժողովուրդը պիտի հստակ ճանաչի իրեն տասնամյակներ շարունակ թալանողներին, իրեն հիմարի տեղ դնողներին, իրեն նվաստացնողներին։ Դուք կերել, կերել չեք կշտացել, հիմա էլ քֆուր եք ուտում, թե բա անբարոյականի վաստակ լինեմ, մինչև վերջ գնալու եմ։ Գիտենք, որ գնալու ես, ասեմ ավելին, դու արդեն մինչև վերջ գնացել ես, հասել ես արդեն, վրետ խաբար չկա, իչի, մեր հայրենիքը ձեր համար կերակրատաշ չէ, հատ առ հատ պիտի վերադարձնեք կողացվածը, հատ հատ, մինչև վերջին լուման։
Դա ես եմ ասում ու ինձպես 100 հազարավոր Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներն են ասում։ Շատ բարձ է երևույթը։ Ուրեմն ի վերջո հայրենի իշխանությունը քորզական քայլերուտի մեջ, որովհետև փոլորսալ իրազեկ եղանք, որ վերջին 30 տարիներու ընթացքին հայրենիքը գողոպտվեցավ։ Հիմա այսիկա սկիզբն է երգանց։ Ուրեմն շատ կարելի է սպասել, որ այս առաջին հարցը գլուծվի թադարանային իրավական կետնի վրա ու ապա գծիկը կկակվի և բոլոր անոնք, որոնք անխղճորեն մեր երգիրը թալանեցին, գողոպտեցին և այսօր այսքան խղճալի դնդեցական վիճակի հասցուցին, գուքան թադարան և հաշիվ կներգայացնեն այդ բոլոր գողոպուտներուն համար։ Ես հետևյալը պիտի փափաքեի ասել, որ դեսայրիզի մեջ մենք իրազեկվեցանք այդ երեք իրերը հաջորդ նահանգական, ասենք, վարչակազմերու մասին և նաև, ասենք, բարոն Ռոբերտ Քոչարյանի մասին, Սերժ Սարգսյանի մասին, Գագիկ Ծառուկյանի մասին, ուրեմն այս երեքին գողքին պետք է նաև ավելացնել քարեքին երկրորդ ամենան հայոց կաթողիկոսության Սուրբ Աթորը բռնազավթած անձնավորության մասին, մենք պետք է նաև հիշեցնենք, որ քարեքին երկրորդն իր հերթին, ասենք, համակորձակցելով իր հարազատ եղբոր հետ Մոսկվայի մեջ, Մոսկվայի առաջնորդ Եզրաս Ներսեսյանի հետ, և նաև համակորձակցելով Փարիզի առաջնորդին հետ, Հովանեսյանի հետ, նույնպես և Կանադայի, նույնպես և Արևմտյան թեմի, ուրեմն նաև որ մարդիկ հարց կուտան, թե ինչու բացի քարեքինեն նաև, ասենք, հրապարակախոսներ իմ նման, բարոն Մխիթարյանի նման, գխոսինք նաև այլ անձնավորություններու մասին, որոնք մաս կգազմեն այդ քարտելին, միջազգային քարտելին, ըստիված ենք, որպեսի Եվ որ Լոս Անջելեսի մեջ մենք գարդահայտվինք քարեքին երկրորդի մասին, Հայաստանի մեջ, Մոսկվայի մեջ, Փարիզի մեջ, Կանադայի մեջ, Ավստրալիայի մեջ, Հարավային Ամերիկայի մեջ, Արևելյան Միացյալ Նահանգներու մեջ, հայերը իմանան, որ նաև քարեքին երկրորդի հետ համակորձակից մեխսագիցներ կան, ինչպիսին են, ինչպես որ նշեցի, Փարիզի առաջնորդը, Գերմանիայի առաջնորդը, ինչպես և Արևմտյան թեմի առաջնորդը, ուրեմն մենք պետք է, մենք, ասենք, որպես հետազոտող լրագրողներ, բարդականություն ունենք, որ այդ միջազգային ցանցի, միջազգային բնույթը ներգայացնելու հերոստատիտողներուն և նաև կրելու, ասենք, շապարաթերթերու մեջ, օրաթերթերու մեջ, գայքեչերու վրա, որպեսի ընթերցողը և հերոստատիտողը լավապես կաղապարմ ունենան, թե այս միջազգային ցանցը ինչպիսի դարողություն ունի։ Վերադառնալով տեսանյութի մաս կազմող այն գետին, որ բարոն Ծառուկյան իր համակյուղացիները իր շուրջ համախմբելով իրենց մեջ երթումնակիրեր ստացած է, պահանջած է, ստացած է ըստ երևույթին, ինչպես որ մի քանի օր առաջ պրոֆեսոր Չուկասյանը Պաց TV-ի հետ ելույթի ժամանակ ասավ, սա ասավ գուսակցություն չէ, սա ասավ գլանային համագարկի կորձելացև է։ Նույն այդ գլանային համագարկի կորձելացևին նաև հետևի քարեքին երկրորդը, և որ եպիսկոպոսական այդ տասը Մայրաթուր Սուրբ Էջմիածինն էր, անոնց միալ ըստ երևույթին ցևում երթումնակիրեր ստացած է, որպեսզի իր, ասենք, միաբեդությունը հզորացնի և շարունակի բռնազավթել ոչ միայն Սուրբ Էջմիածինը, նաև Սփյուռքի բոլոր կառույցները։ Նույնը Արևմտյան թեմի մեջ, Արևմտյան թեմի առաջնորդական աթորը սպաղեցնող, անարժանապարը սպաղեցնող Հովնան Դերդերյանը, նույնը կգադարե դեղական խեղճ հոգևորականներու հետ։ Տեսած ենք, շատերս տեսած ենք այն լուսանկարները, երբ հոգևորականներ խեղճ ու կրակ ըստիբողության դակ
նստած են, նկարված են, շուրջ փոլորված են Հովնան արքեպիսկոպոս Դերդերյանին հետ շուրջը, որպեսի իբրև թե ցույց տան թե իրենք գզորակցին իրեն, բայց միշտ էլ խեղճերը իրենց ամսականները կգործընցնեն։ Եվ այս պարակային ես գուզեի հարց տալ բարոն Մխիթարյանին, որ արդյոք ժամանակը եկած չէ, որպեսի հոգևորականները փոխանակ ամսականով եկեսով պաշտոնյա լալու, սկսինք այլևս սևոմը գամավոր առաքելության։ Ինչ կմտածեիք այդ մասին, բարոն Մխիթարյան։ Նախ հոն հասնելը առաջ բզդիկ վերաթարցման ենք այս պարակային, չմոռնակ, որ բարոն Չապարյան հայրենի մամուլը շատ հստակ կերպով արձանագրած էր, արդահայտած էր այդ գալվածներու մասին, որոնք ցևովը գնգալ են Քարեկին II կաթողիկոսի անունը կամ կշոշափեն այս պարակային, որովհետև գիտենք, որ այդ բոլոր գալվածները, չերմանոցները, գազադուները իր հարազատներում բաժնված են։ Հիմա եթե աշխարհականները օրենքի առջև պիտի թատվին որպես հավասար, որտեղ օրենքը ամեն բանը վեր է, նույն այդ օրենքին ենթակա են գաթողոսեն մինչև ամենահետին քահանան։ Այստեղ գարժե հիշեցնել, որ դագավին շատ չանցավ, երբ մայր աթորի խոսնակ Վահրամ քահանա Մելիքյանը 2 միլիոն դրամ երաշխավորակիր դվավ Մայրաբեդյանը ազատելու հիվանդության պատճառաբանությամբ, որպես թե Մայրաբեդյան բարդավոր էր Գերմանիա երթալ և փուժվել այդտեղ։ Այդ երաշխավորակիրը մնաց իր սնդուկին մեջ, և այսօր բարոն Մայրաբեդյանը չկա մեջտեղ, ասված գիտե, որ երկրի մեջն է։ Հիմա հարցը հետևյալն է, հարց կուտամ, որ քահանամը, համեստ քահանամը, այս պարակային ճագերտներում մեջ համեստ քահանամը, ինչպես կրնա լալվոր 2 միլիոն դրամ երաշխավորակիր գրնապերել և պետության կամ թադարանին հասնել, որպեսի իր ծանոթները մեկը ազատ արձակվին։ Նույնա դեն հայաստանյան մամուլը անդրադարձավ, ուր գսե, որ Վահրամ քահանա Մելիքյան 2 հարգապաշին որպես սեփականություն ունի։ Հիմա մենք գիտենք, որ Հայաստանի շրջանները այդքան աղքատ քահանաներ կան, որոնք շատ անցուկ վիճակ ունին, ինչպես կրնալ լալ, որ Երևանի մեջ այս պարակային մայր աթորի խոսնակ Վահրամ քահանա Մելիքյանը գրնա 2 տուն ունենալ Երևանի մեջ, մայրաքաղաքի մեջ, և գրնա 2 միլիոն դրամ մեջտեղ բերել երաշխավորակիր դալու, երբ մեր շրջաններում մեջի քահանաները անոթի են, ես ադիգա անստաբես իմացած են իրենց առաջնորդներեն և կամ ուղագի քահանաներեն, որոնք խեղճ վիճակի մեջ են, անցյալին այս մասին քրած ենք, երբ քահանամը հիվանդ էր և մամուլի մեջ հայտարարություն ելա, որ օգնեցեք այսինչ քահանային, գարձեմ Եզնիկ քահանա էր անունը, եթե չեմ շփոթեր, ուրեմն ես ասացի, որ ալ եկեղեցականին վիճակը հասած է այդտեղ, անշուշտ չեմ ուզեր ասել, որ դրամ գմուրան, բայց ամոթ ըսկացի, որ մեր նվիրյալ համեստ եկեղեցականները, որոնք այսօր գարիք ունին բժշկության կամ իրենց ընտանիքները պահելու, հրապարակապ պիտի ելեն դրամ խնդրեն, երբ մայր աթորը ոսկիներու դրամներու մեջ կլողա, հարյուրավոր միլիոններ գոհոսին մայր աթոր։ Հիմա եթե Զարուգյաններ, այս պարակային մեկ անհատի մասին չենք խոսիր, գխոսինք բոլոր անոնք, որոնք գեղեցին անցյալին, պիտի գանքնին թադարանի առջև և հաշիվ դալու, պետք է նաև այդ թադարանին առջև գանքնին բոլոր այն եկեղեցականները, որոնք գեղեցին այդ գումարները, որոնք իրենց դրամատության կամ ցերկի մեջ եղան։ Հետևաբար, երբեք ժողովուրդը անակնկալի թող չկա, և որ վաղը միսորը, անշուշտ Գոջոյան արքեպիսկոպոսի մասին արդեն մամուլով արդահայտվեցավ, մի զարմանակ օրմը, որ
ուրիշ եպիսկոպոսներ, արքեպիսկոպոսներ եւ քահանաներ, որոնք մասնագից եղած են Գողովդի հրավիրվին թադարան հաշիվդալու։ Վերջերս Հայաստանի Փաց TV-ի ղեկավար բարոն Համլետ Ղուսչյանը շատ հետաքրական եւ ներշնչող հարցազրույցը վարեց բատմապան Նարեգակեդ եւ ռազմական լրակրող Աշոտ Բեդրոսյանի հետ, որ շատ թիբուկ խոսքերով ելույթ ունեցավ եւ հատկապես իր ելույթի մեջ հստակ կերպով ասավ, որ ինքը հորդորել է Քարեքին երկրորդին, որ գամ հերքե լուրերը, գամ ալ աբաշխարե։ Դիտենք այդ տեսանյութը։ Մենք պետք է կարողանանք ուրեմն մեր կյանքում աստիճանաբար կամ անսկամած ուրեմն ապաշխարության միջոցով է կամ ինչով է։ Հիմա այստեղ ես ուզում եմ ասել, որ մենք այս վիճակով ցավոք դեռ չենք կարող հասնել անկախության, քանի դեռ մեր հոգևոր հաստատությունը հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին դեռևս չունի այնպիսի որպես զինվորյալ եկեղեցի այնպիսի ղեկավարություն, որը մեր ազգին առաջնորդի, որովհետև առանց ուրեմն եկեղեցու, առանց աղոթքների, առանց այդպիսի ջանադրության մենք չենք հասնի։ Դրա համար ես հորդորել եմ մեր ներկայիս կաթողիկոսին, որպես ինքը իր կամավոր ձևով, քանի որ իր մասին շատ բաներ է ասում, ես մտածում եմ, որ ինքը կամ պետք է հերքի հրապարակայնորեն, կամ պետք է ուրեմն, այսինքն հերքի ճշմարտորեն իհարկե, կամ է պետք թողնի աթորը եւ բոլորիս հետ ապաշխարության ճանապարհ անցնի։ Զարմանալի չէ, որ սրտսավ մարդիկ ասկայիններ այդ մասին պիտի արդահայտվին։ Արիթն է, որ այլևս աչքերնից չփակենք, ականջները չկոցենք եւ չտեսնելու քանք այս բոլոր իրողությունները։ Արևի նման ցայդուն են եղած Գողովուտները, որոնց մեջ նաեւ մեղսագից են թշբախտաբար եկեղեցականներ։ Օրենքը պետք է բոլորին համար հավասարը լա, ինչպես այսօր իշխանությունները գսեն։ Եվ մեր թադական համակարգը, որ թեպի լավ երթա, հուսալից ենք, հուսատրված ենք, որ արդարությունը ի վերջո իր պատգամը պիտի դա բոլորին։ Շատ լավ խորհուրդ է, գամ հերքիր լուրերը, գամ աբաշխարիր։ Ինչու շատ լավ խորհուրդ է, որովհետև ըստ երևույթին Քարեքին երկրորդը եւ իր քարտելի համաղեկավարները, Եզրասը, Մոսկվայի Եզրաս Ներսեսյանը, որ իր արոնագիս եղբայրն է, Լոս Անջելեսի Արեմդյան թեմի առաջնորդ Հովնան Դերդերյանը, որուն աշխարհական անունը Վահրամ Դերդերյան է, անգլերենով շատ լավ խոսմը գա, գտարնա իր շուրջիններուն ըստ կաչատեյակ աղբյուրներու, գսե, իրեն որ իրեն գարցնեն, թե ինչ գսեք սրբազան, այս մամլո մեջ երևցող լուրերու մասին, ցեր մասին, ցեր սխալ գործունեություններու մասին, անգլերենով ինքը կպատասխանի եւ հայերենով էլ գսե, I am not gonna stoop to their level. I think I'm not gonna yes իրենց մագարտագին պիտի չշնամ։ Ուրեմն այստեղը մագարտագի իշնալու չիշնալու խնդիր չի գա, այստեղը մենք խոսենք դասնակներով լրատվամիջոցներու մասին, հարյուրը անցնող հետազոտող լրակողներու կողմի փաստերու արձազման մասին, ինչ սելե իրենց մագարտագին պիտի չիշտանք, Քարեքինը ինչու լուր կգնա, Քարեքին երկրորդը, ինչու Եզրասը լուր կգնա, ինչու Հովնանը լուր կգնան, գամ թող թրջեն ճշմարտություն եղած, ասենք, լրատվություններու մեջ ներգրավված փաստերը, գամալ թող աբաշխարեն, I'm not gonna stoop to their level. Աբաշխարության մասին հետաքրքրական էր այդ բաժինը, որովհետև ասկի առաջ այդ թելատրությունը Երուսաղեմի հայոց Պատրիարք Նուրհան արքեպիսկոպոսը առաջ էր,
որ եթե այդ աբաշխարանքի մասին չուզեր մտածել, լավ գլավոր ինքզինքը փիլոնազուր քրճագե։ Հիմա այս բարակային այդ բոլորը խոսքի մեջ կմնան, խոսքի շրջանակի մեջ կմնան, որովհետև այդ իրավասությունը կպատկանի եկեղեցական ընդհանուր ժողովին, որուն ամբողջ ամենքս մեծ ակնկալությամբ կսպասենք, որ դեղի ունենա։ Ես իրականության մեջ այդքան էլ հույս չեմ գաբեր եկեղեցական ընդհանուր ժողովին, որովհետև ինչպես որ քիչ առաջ խոսեցանք, ինչպես որ Հովնան Դերդերյանը իր շուրջ փոլորված խեջ հոգևորականներուն բադանթի պես գճարաշա է, նույնն էլ Քարեքին երկրորդը ըրաձի։ Ես կխորին, որ վերջավորության, ինչպես որ Թավշյա հեղափոխությունը հաջողեցավ, և բարեփախտաբար շատեր այսպես կխորին, զրույցների մեջ այսպիսի նյութեր շոշափված են, որ վերջին խոսքը ժողովրդին է։ Եթե եպիսկոպոսաց տասը իր բարդականությունը լիուլի չկատարե, վերջին խոսքը ժողովրդին է, որովհետև ինչպես որ Բարոն Մխիթարյանը պազմիցս հրապարակապ ասած է, հայ եկեղեցին հայ ժողովուրդն է։ Անցնենք մեկ այլ կարևոր նյութին, վերջերս Թեկիա մշակութային միության մենադեր Էդմոն Ազատյան, որ գլխավոր մեղսագիծն էր Լոս Անջելեսի մեջ Թեկիա մշակութային միության Հովանին դա գործող Արշակ Տիգրանյան վարժարանի փակման սև գործի մեջը, սկսած է վերջերս իր Հովանին դա գտնվող, իր հակագիշին դա գտնվող բայքարի մեջը, ասենք, հանդես գալ խմպակրականներով։ Նորակույն խմպակրականը Չագերդյալ Կուլուխ գործոց մներ։ Ինչ կսեիք այդ մասին, Բարոն Մխիթարյան։ Շատ հետաքրքրական է, որովհետև մինչև հիմա այդ թունավոր լեզուն մեղրացած է, մինչև հիմա միշտ, ասենք թե, բադերազ հրճակված էր բոլորն ու վերապետական աթոռներու նկատմամբ, մանավանդ Գիլիգյո Գաթողոստյան նկատմամբ, հիմա այս բարակային չադակով դարձած է միության։ Բարոն Ազատյան, մինչև հիմա ինչու միության մասին չէիք խոսեր, հիմա ինչ եղավ, մեզի արիտ պիտի դակ մտածելու, թե արդյոք ինչ հաշիվ ունիք դուք հիմա, մինչև այսօր բադերազմ հրճակած էիք, ժողովուրդը Բաժանյալ պահած էիք, դուք էլ անցավոր եք ինչպես ուրիշներ, մյուսները, և որևէ ադեն միության չադակով չէ եղած, հանգարց գարձեք, թե աբաշխարանքի եղած եք, և հիմա միության չադակով դարձած եք, մենք այլևս իրավունք ունենք, մենք մեզի մտածելու, որ ինչ հաշիվով դուք ճամփա ելակ։ Նորակույն խմպակրականի մեջը, որ իրականության մեջը շփոթեցնող պարագույտ է, ինչպես որ այլ հրապարակակիրներ Անտոսակ, Բարոն Անտոսակ և պատմապան Գևորգ Յազիջյան վերջերս գրեցին այդ մասին, իրենց գարձիկը հայտնեցին, որ վաղվա USA Armenian Life և Հայկյանք շաբաթերթերու մեջ լույս պիտի տեսնե, թե այդ խմպակրականի մեջը ինչ ցևով կմոդենան, ինչ մակիավելիք հաշիվներով կմոդենան, և գսեն Հայաստանից արգելական եկեղեցին պետք է հավատարիմ զինագիծը ըլլա հայկական պետականության, ուրեմն Բարոն Յազիջյան գսե, թե աս ինչ, ասենք, հանգարց Բարոն Փաշինյանի համար, սիրելի երևալու համար ինչպիսի թիվանակիտական քայլեր են ասում, իրականության մեջ այս խմպակրականի ոգին գարդացուլա մեկ մտահոգություն, որ գդիրե Էդմոն Ազատյան և իր ամիջական շրջանակի մեջ հատկապես հայ բարեգործական ընդհանուր միության մենադեր Բեր Սեթրակյանին և իրեն գցորդ Սինան Սինանյանին, ինչպես և Հովնան Դերդերյանին ամիջական գցորդ Ժոզեֆ Գանիմյանին, աս բոլորի միտքի մեջը մեծ խնդիր կա, խոսինք ճշմարության մասին, թե լուր գնանք ճշմարությունը, որ գվերապերի հայաստանյաց արակելական եղեցվո պլուզման եզրին հայտնված ըլալու հանգամանքին, թե ցևով մը արդարդվինք, գամալ ուրիշնիտն մեջ տեղանենք, ինչպես որ Բարոն Մխիթարյանը իր խոսքի մեջը նշեց, որ
Edmond Azadyan Godoloziana իր խմբակրականի մեջ սկսած է խոսիլ եկեղեցիներու միության մասին, մեծ ընտանն Գիլիգյո եւ Սուրբ Եշմիածնի միջև։ Այս նյութը շատ ուշ պետք էր արդարացվել հոգուտ մեր ժողովրդին եւ լուծվել։ Բայց ինչու հիմա, որովհետեւ Բարոն Էդմոն Ազատյան Գոդոլոզյան գսիրե նյութը շեղել, ժողովրդին ուշադրությունը հերացնել այն իրականությունեն, որ կվերապերի Քարեքին երկրորդի, Հովնան Դերդերյանի, Հայ Փարեգործական Ընդհանուր Միության Մենադեր Բերսետրակյանի, Սինան Սինանյանի, Արրաթոմի վրա հարցագում կորձող Ժոզեֆ Կանիմյանի, որ գուփորձե հապշտակել Արրաթոմը, ուրեմն Արրատ դարեսներու դունը, ուրեմն գտեսնեք, ասոնք բոլորը մեկ քարտելը կազմազեն, միջազգային քարտելը, այսինքն գլաններու համախմբումը կազմազեն, յուրաքանչյուրը իր գազմայերությունը եւ զորագիցները, միության անդամները կամ միգեսու անդամները գործի թալանել, եթե մենք օրը ականջ տանք եւ հրաբարագելու սկսին Հայաստանի մեջ գործող հետազոտող լրակողները, ապշահար բիդելանք այն առումով, որ Քարեքին երկրորդի, Բերսետրակյանի, Էդմոն Ազատյանի, Գոդոլոզյանի, Հովնան Դերդերյանի, Մոսկվայի Եզրաս Ներսեսյանի գողմի ղեկավարվող միջազգային քարտելը ինչպիսի գողոբուտներ կկազմակերպի, կպատրաստի արդյոք ամբողջ հայ ազգի դիմաց, չերփավեր հայ ժողովրդին գողոբդեցին անցող 30 տարին, մեքսագից դառնալով այնտեղ օլիգարխներու հետը, հիմա արդեն իրենց մտասևերումը կենտրոնացած են ըսպյուրքի վրա, եւ որպեսզի ըսպյուրքի մեջը ազատ մտածող եւ Քաչապար արդայդվող հետազոտող լրակողներուն լրեսնեն, մահվան սպառնալիքներով հանդես գուքան։ Այդ մահվան սպառնալիքներն էլ դեղ չհասան։ Ուրեմն ժողովուրդը պետք է իրազիգվի, ադի ժողովրդին իրավունքն է։ Իսկ քալո բարոն Էդմոն Ազատյան Գոդոլոզյանի վերջին խփակական սխրակորձության մասին, ինքը մղձավանչի մեջ է արժանավատ աղբյուրներու համաձայն, որ ինչու այսպես բացահայտումներ գլան իր մասին եւ ինչպես այդ մեծակումար գողոբուտները, որ սարկված են, շոկիացած են արշակդիկտանեն վարժարանը եւ բազմաթիվ թեկեան մշակութային միության եւ ռամգավար ազգական գուսակցության պատկանող շենքերու, ասենք, արևանքումը, լիկվիդացիան, հաշվեարդարը, ուրեմն բարոն Ազատյանը պետք է քիչ ագանչ դա փարերարներում։ Փարերարներ, երբ որ գումարներ գնվիրեն մշակութային գետրոնի համար կամ հայական վարժարանի համար, ինչպես որ Լոս Անջելեսի բարակային անարտորերեն փակված արշակդիկտանեն վարժարանին գվերապերի, ուրեմն այդ գումարները, որ փարերարները տված են, հատուկ նպատակաուղված են այդ առաքելություններու համար, թող ինքը չլի այդ փարերարներուն տրաններով տուրիստությունն է, հոսոն երթա, ուրիշին դված գումարներով փարարարություններն է, եթե փարարություն գուզենեն, թող իր կրբանենն է։ Շնորհակալություն։